Սիրելի բարեկամներ, Culture KTM-ը այսօր տալիս է այդ գեղեցիկ հնարավորությունը մեր շրջանակը լայնացնելու, բոլոր ստեղծագործողներին տալիս է հնարավորություն իրենց ստեղծագործությունները տեղադրելու Culture KTM-ում եւ որտեղից որ կարող են օգտվել աշխարհի շատ տարբեր ազգեր, երաժիշտներ, կոմպոզիտորներ։ Կարծում եմ Culture KTM-ը կտա հնարավորություն, որ այն կոնտակտները, այն կապերը, որ ես ունեմ կամ մնացած բոլոր ստեղծագործողները ունեն աշխարհի տարբեր ազգությունների հետ, այդ կապերը նաև ծառայեն մեկ այլ հեղինակի, մեկ այլ ստեղծագործողի, եւ բոլորին մենք կարող ենք համախմբել այս նույն կայքում եւ ունենալ կապ աշխարհի գրեթե բոլոր երաժիշտների հետ։ Այնպես որ ես գտնվում եմ culture.am-ում եւ ինձ շատ լավ եմ զգում։